Քննարկում ենք հարց համար 11-ը. Պետական գույքի կառավարման մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու, հանրային ծառայության մասին օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու եւ պետական արարողակարգի մասին օրենքում լրացում կատարելու մասին օրենքների նախագծերին հավանություն տալու մասին հարցը զեկուցող արտադրության նախարար Գրիգոր Մինասյան, համեցեք պարոն Մինասյան։ Շնորհակալություն, մեծագույն պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանը ներկայացնում օրենսդրական նախագծերի փաթեթ, որով կարգավորվում են հանրային ծառայողների կողմից ստացած եւ պետության սեփականությունը դարձող նվերների տնօրինման իրավահարաբերությունները, գործող օրենսդրությամբ հանրային ծառայողն իր պաշտոնյական պարտականությունների հետ կապված նվեր ստանալու իրավունք չունի եւ որևէ պաշտոն զբաղեցնելու հանգամանքից ելնելով անձին տրված ցանկացած նվեր ըստ էության ոչ թույլատրելի է անկախ այդ նվերի արժեքից։ Բացառություն են կազմում եւ թույլատրելի են միայն պաշտոնական այցերի, միջոցառումների ժամանակ տրվող եւ արարողակարգային նվերները, կրթաթոշակը եւ դրամաշնորը։ Ընդ որում, արարողակարգային ու պաշտոնական այցերի ժամանակ տրվող նվերները նույնպես դառնում են պետության կամ համայնքի սեփականությունը, եթե դրանց արժեքը 60,000 դրամից ավել է։ Ներկայիս օրենսդրությունը չի կարգավորում պետության սեփականությունը դարձող նվերների հետագա տնօրինման հետ կապված հարաբերությունները, ինչը լուրջ բաց է, քանի որ թե հանրությանը, թե նվեր ստացած հանրային ծառայողին հնարավորություն չի տալիս հասկանալ պետությունի վերջը ինչ է անելու իր սեփականությունը դարձող արարողակարգային նվերների կամ ոչ թույլատրելի նվերների հետ։ Ներկայացվող նախագծով կարգավորում ենք այս բոլոր հարցերը ու նպատակ ունենք ապահովել, որ հստակ սահմանվեն պաշտոնյայի կողմից ցանկացած նվեր ստանալուց հետո այդ նվերի հետագա ճակատագիրը որոշելու ողջ պրոցեսը, նշված գույքը տնօրինող մարմինները եւ նրանց լիազորությունները։ Այսպիսով նախագծի հիման վրա պաշտոնական այցերի գործողումների շրջանակներում տրվող կամ արարողակարգային նվերները 60,000 դրամը գերազանցելու դեպքում հնարավորություն է ստեղծում հանձնել այդ նվերները թանգարաններին կամ ազգային գրադարանին, ուղղակի նվիրաբերել այն բարեգործական նպատակներով, թողել նվեր ստացած պաշտոնատար անձի կամ պետական մարմնի ժամանակ ակավոր օգտագործմանը միջև պաշտոնավարման ավարտը։ Եթե գործ ունենք պետության սեփականությունը դարձող ոչ թույլատրելի նվերի հետ, որը հնարավոր չի եղել նվիրողին վերադարձնել կամ հատուցում վճարել, ապա այս նվերները իրացվելու են հրապարակային սակարկություններով կամ նվիրաբերվելու են օրենքով սահմանված կարգով։ Պետության սեփականությունը դարձող նվերները տնօրինելու է պետական գույքի կառավարման կոմիտեն, իսկ Հանրապետության նախագահի, վարչապետի, ազգային ժողովի նախագահի, փոխվարչապետերի, նախարարների կողմից ստացված նվերների հետ կապված եզրակացություն է տալու մասնագիտացված պետական մարմինը, պետական արարողակարգային ծառայությունը, որը նաև ռեեստրավարելու է այդ բոլոր նվերները։ Պետք է նշեմ, որ հակակոռուպցիոն բարեփոխումները Հայաստանում ՏԶԿ հակակոռուպցիոն ցանցի գնահատման 5-րդ փուլի զեկույցում ևս կարևորություն է տրվել այս նախագծին, և ըստ էության նախագծի կարգավորումներն առավել կանխատեսելի թափանցիկ կդարձնեն բոլոր պաշտոնյաների ստացած նվերների տնօրինման ողջ գործընթացը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, մենք այս թեմայի վրա բավականին երկար ենք աշխատում եւ պետք է ասեմ, որ ինքը չնայած վերնագիրը պարզ է, բայց բովանդակությունը բավականին բարդ է եւ մենք բազմաթիվ խնդիրների եւ բարդությունների ենք հանդիպում եւ կշարունակենք հանդիպել համակարգը մշակելիս։ Ես օրինակ ի սկզբանե կար թեմա, որ օրինակ նվերները, արարողակարգային նվերները պետք է օտարվեն, այսինքն չմնան պաշտոնյային կամ չդառնան պետության սեփականություն, բայց մենք արձանագրեցինք, որ դրա հետ կարող է պատմությունը, երկրի պետության պետական պատմությունը ուղղակի այսպես ցակուցրի վանենք եւ որևէ հետագից չմնա, եւ նաեւ այլ խնդիրների էլ ենք բախվում, բայց մի բան ակնհայտ է, որ մենք մեր ընդհանուր հակակոռուպցիոն քաղաքականության մեջ եւ բարեվարքության քաղաքականության մեջ պետք է գնանք շատ կոնկրետ սահմանափակումների եւ շատ կոնկրետ կարգավորումների։ Ընդ որում, այդ կարգավորումներին շատերը նայում են միայն հանրության և թափանցիկության տեսակետից, բայց ես ուզում եմ ասել, որ սա կարևոր է նաև պետական պաշտոնյաների պաշտպանվածության առումով, որովհետև ամենատարբեր իրավիճակներ են լինում, երբ որ
պետական պաշտոնյաները հայտնվում են շատ անհարմար վիճակում։ Երբ որ կա օրենքի կարգավորում, շատ հեշտ է մարդուն եւ մարդկանց ասել, գիտեք ինչ, դա օրենքով արգելված է եւ խոսակցությունը փակում է, լավ էլի, լավ եւ այլն եւ այլն եւ այսինքն այդ խոսակցությունները, այսինքն իրոք դա պետական պաշտոնյայի պաշտպանվածության մասին է, որովհետեւ երբեմն դա կարող է թողնել անհարգալից վերաբերմունքի տպավորություն, դա կարող է թողնել արհամարանքի տպավորություն, դա կարող է լինել բացասական վերաբերմունքի, ընկալվել որպես բացասական վերաբերմունքի արտահայտություն, ինչը իրականում իհարկե կարող է լինել եւ այդպես, բայց միշտ չէ որ նաեւ այդպես է լինում, եւ այս առումով շատ կարեւորում եմ, որ մենք հստակ, բայց նաեւ իրագործելի կանոններ սահմանենք։ Նաեւ կարեւոր է, որ մենք այնպիսի կարգ սահմանենք, որպեսզի դրանով պաշտոնյաների խոցելիությունը չմեծանա։ Որտեղ հիմա երբ որ կարդում ենք, իհարկե մենք ունենք կարգավորում, որ ենթաօրենսդրական ակտերով մենք ամեն ինչ կկարգավորենք, նաև օրենսդրական նախագծի քննարկման ընթացքում դեռ լրացումներ կանենք, բայց օրինակ տեսեք, ձեր զեկուցման մեջ ականջս ծակեց, որ պաշտոնյան նվեր ստանալու իրավունք չունի։ Պետք է սահմանենք նաև նվերը ինչա, որովհետև եթե ինչ-որ մեկը եկավ, ասեց, վայ, հետս բերել եմ իմ գրած գիրքը և բրոշուր, ուզում եմ ձեզ նվիրեմ, այդ գիրքը կարելի է վերցնել, թե չի կարելի վերցնել։ Այսինքն այսպիսի այնքան բազմաթիվ հարցեր կան, շատ ամիսներով, նույնիսկ տարիներով քննարկում ենք այս հարցը, և պետք է բոլոր դեպքերը կարողանանք սահմանել։ Մենք պետական կարգով և արարողակարգով ունենք սահմանված թանկարժեք նվեր, պարգևատրում օրինակ զենքով եւ այլն եւ այդպես շարունակ։ Հիմա անտրամաբանական է, որ մի դեպքում մենք օրենքով նախատեսել ենք, որ օրինակ կարող է պարգևատրում լինել զենքով, մյուս օրենքով ասենք այդ զենքը պետք է տանես պետգույքի կառավարման, պետգույքի կառավարման բարձությունով աճուրդով անես վաճառքի։ Այսինքն նկատի ունեմ, իրականում մենք են կանխավարկածով չենք, որ այսօրվա նախագծով բոլոր խնդիրները լուծել ենք, բայց մյուս կողմից էլ կարծում եմ կարևոր է, որ մենք այս ճանապարհին գնանք առաջ, նախ եւս մեկ անգամ արձանագրելու մեր քաղաքական կամքը եւ անսասանությունը, որ մենք այս հարցերը պետք է կարգավորենք, բայց մյուս կողմից պետք է ֆիքսենք, որ շատ նրբություններ կան, որոնք այդ թվում պրակտիկայում կարգավորվելու են, այդ թվում նաեւ նվերների օգտագործման հետ կապված կարգը, որովհետեւ նույն պետական արարողակարգային նվերները հիմա էլ մենք օգտագործում ենք, ասենք տարբեր տեղերում, շենքերի, դահլիճների, աշխատասենյակներում իրենք տեղադրված են, ինչ-որ ձևով տեղադրված են որպես նվեր, բայց մյուս ինչ-որ չափով նաև տեղադրված են որպես դիզայնի էլեմենտ, որը նույնպես օգտագործման ձևերից մեկն է։ Մենք այս բոլոր նրբությունները պետք է հաշվի առնենք և որպեսի պրակտիկայում հանկարծ այնպիսի պրոբլեմներ չստեղծենք, որ պարզվի, որ մենք հարցը չենք լուծել, բայց ավելի մեծ բարդություններ ենք ստեղծել։ Բայց մի բան ակնհայտ է, հարգելի գործընկերներ, ինչքան էլ դա տարօրինակ է հնչում, մենք պետք է արձանագրենք հետևյալը. պաշտոնյաները նվերներ ստանալու իրավունք չունեն և պաշտոնյաներին նվեր տալ չի կարելի։ Մենք պետք է դա ի վերջո արձանագրենք և դա դառնա մեր կյանքի սովորական ամենօրյա ընկալում։ Սա ամենակարևոր բանն է, և մենք պետք է կարողանանք այս կանոններով ապրել, որովհետև մենք տեսնում ենք հակակոռուպցիոն հետևական քաղաքականության կոնկրետ արդյունքները, և այդ արդյունքները մեզ շատ անհրաժեշտ են, և նման կարգավորումները իրենք բաց հենց գործնական, առարկայական էֆեկտներից, իրենք նաև զուգահեռ շատ էֆեկտներ են ունենում, որ մենք հետո ենք հասկանում, որ դրա շարունակությունը և էֆեկտն է։ Ես օրինակ չեմ ուզում թաքցնել, նաև մեր միջազգային գործընկերները կապված ամենավերջին իրադարձությունների հետ, երբ որ հարցնում են, ասում են, մենք զարմանում ենք, ուզում ենք հասկանալ, բա ոնց եղավ, որ 100,000 մարդ բռնի տեղահանված եկավ Հայաստանի Հանրապետություն, և դուք կարողացաք Փառքաստծո մինչև այս պահ կարողանում ենք կառավարել։ Իմ արձագանքը շատ պարզ է, ընդհանրապես նման հումանիտար ճգնաժամերում ամենաառաջինը ակտիվացող էլեմենտը դա կոռուպցիոն էլեմենտն է։
Եվ որ կա սկզբունք դրված եւ հստակ հակակոռուպցիոն քաղաքականություն կա եւ մթնոլորտ կա, եւ որ ոչ թե կենտրոնացածություն նրա վրա է, թե ով որտեղից ինչ կարող է տանել, այլ կենտրոնացածությունը նրա վրա է, որ խնդիրը պետք է լուծել, եւ ակնհայտ է, որ եթե ոչ այսօր վաղը այդ կոռուպցիոն դեպքերը անխուսափելիորեն արժանանալու են շատ կոշտ հակազդեցության, բոլորը կենտրոնանում են աշխատանքի վրա, եւ աշխատանքը հետեւաբար տալիս է իր արդյունքը։ Խնդրեմ դիտարկումներ հարցի վերաբերյալ։ Պարոն Մինասյան, պետք է շատ լուրջ մանրամասն քննարկենք։ Ճիշտ է, երբեմն ժամանակ չի լինում նաեւ հայտնի իրադարձությունների բերումով, բայց մենք շատ լուրջ պետք է տարբեր կազմերով քննարկենք, այդ թվում հանրային քննարկումների դնենք։ Առաջինը, պետության պատմությունը չի կարելի միջազգային եւ ոչ միջազգային հարաբերությունների պատմությունը չի կարելի ուղղակի տանել աճուրտներում, դարձնել դրամ կամ ինչ որ բան եւ մուտքագրել բյուջե, որովհետեւ այդ պատմության արժեքը շատ ավելի բարձր է, քան ցանկացած գումար։ Երկրորդը, մեր առաջին նպատակը պետք է լինի այդ թվում պաշտոնյաներին պաշտպանելը նվերային հետամտումներից, եւ երկրորդը պաշտոնյաներին խոցելի չդարձնելը, որ ենթադրենք մի բաժակ ջուր խմեց, ամբողջ իրավապահ համակարգը ընկնի այդ մարդու հետևից եւ բանից հարցակննությունից հարցակննություն աշխատանքի աշխատանքային օր անցկացնի հարցակննությունից հարցակննություն։ Եվ իհարկե բարեվարկության հստակ կանոնների սահմանումը։ Ոնց ենք շարժվելու առաջ։ Պարոն վարչապետ, օրենսդրական այս փաթեթը ողջ սպեկտրը ծածկում է, դա կարող են վստահեցնել, իսկ արդեն այն հիմքերը, որոնք որ դրվում են հետագա կառավարության որոշումներով հստակեցնելու համար, արդեն աշխատանքները սկսել են։ Ուղղակի միջազգային փորձը ուսումնասիրելուց հասկացել ենք, որ ամենամեծ ստանդարտը որ կա, որ երբեք նվիրողին չի կարելի վիրավորել, այսինքն վաճառքը ինքնին դա վիրավորանք է, եւ երբեք չի կարելի վաճառքի միջոցով այդ գույքը իրացնել, եւ դրա համար մենք սահմանում ենք պետական արարողակարգային այդ հաստատությունը, որ ինքը ասի, այս կամ այն նվերը կարելի է արդյոք սակարկություններով նվիրաբերել կամ բարեգործությանը տալ։ Երկրորդ մասը, դա պետական պարգևներն ու զենքը վարչապետի կողմից տրվող, դա որս կարգավորումներով հստակեցրել ենք, որ սա այս կատեգորիայի մեջ չի մտնում, այսինքն եթե պետությունը, կառավարությունը բացեի բաց որևէ գույք է նվիրում պետական պաշտոնյային, դա իրենն է, դա չի հետ վերադարձվում պետական գույք, այս հարցը կարգավորվել է, սա հստակ է, իսկ ինչ վերա… Եթե օտար երկրյա… Դա հանձնվում է, իրականում հետևյալն է, եթե պետական պաշտոնյան, այսօրվանից բոլորս ֆիքսենք, որևէ նվեր ստանալու իրավունք չունի, որը կապված է իր պաշտոնավարման հետ, հա, եթե մանկության ընկերը նվեր է տալի, դա ուրիշ է, բայց եթե օրինակ չի ֆինանսների նախարարում ես ճանաչում եմ իմ պաշտոնավորման ժամանակ ինձ նվեր է տալի, ես պետք է հրաժարվեմ, կապ չունի 10,000 դրամ է, թե 100,000 դրամ է, եթե պետական արարողակարգի շրջանակներում է, այցի շրջանակներում է, ին նվեր է տրվում պետական պաշտոնյային, որը 60,000 դրամից վերև է, դա անպայման բարձր չինովնիկը պետք է հանձնի պետգույքի կառավարմանը, եւ արդեն պետգույքի կառավարման կոմիտեն ինքն է որոշում այդ գույքը ինչ անի, ա թողում է օրինակ նախարարությունում, կարող է ինչ-որ մի հատ արտահայտության նախարարության սիմվոլիկան արտահայտող մեծ թանկարժեք գույք է, որ որոշվում է, որ հենց նախարարության շենքում կլինի, կամ դրվում է թանգարանում, կամ նվիրաբերվում է այլ նպատակով, այսինքն գլոբալ… Կարևոր է, որ ստացողի առաջարկը հաշվի առնեն, որովհետև ուղղակի տանք պետգույքի կառավարմանը, պետգույքի կառավարմանն էլ ասում ենք բյուջեի եկամուտներ ենք ակնկալում, բոլորը կվաճառեն, այստեղ շատ կարևոր է, որ ստացողը ասի, որ սա կարևոր պատմական օրինակ նշանակություն ունեցող նվեր է, կամ առաջարկում եմ, որ սա չոտարել, այլ որպես թանգարանային նմուշ օգտագործել, եւ այլն, այսինքն այս կոմպոնենտները պետք է հաշվի առնել, այսինքն որովհետեւ պաշտոնյան գիտի նվերի պատմությունը, չէ, ինչ հանգամանքի հետ է կապված, եւ այլն, եւ այդպես շարունակ, եւ իհարկե նաեւ պետական արարողակարգի ծառայությունը պետք է այդտեղ նաեւ որոշակի եզրակացություններ անելու հնարավորություն ունենա։ Խնդրեմ, ի՞նչ դիտարկումներ ունեք։
Պարոն վարչապետ, ընդհանուր քաղաքականությունը իհարկե հասկանալով եւ կիսելով հանդերձ, հատկապես արարողակարգային նվերների պարագայում, այսինքն գիտեք, ընդունված պրակտիկա երկու երկրի տարբեր այցելությունների Պաշտոնյաների հանդիպման ժամանակ ինչ որ մի բան փոխանցվում է դեպքերի 95%-ում, դա կարող է լինել գիրք, դա կարող է լինել մեր կողմից օրինակ մեր արտադրած մեր կոնյակ, գինի եւ այլն, այսինքն ինչ որ ուզում ենք նաեւ որ արտերկրում այդ մասին որոշակի քարոշչական աստառել կա այդտեղ, հա, եւ բնականաբար մյուս կողմն էլ նվիրում է, դա կարող է լինի գինի, որը չգիտեմ, ասենք 120 եվրո արժույթամբ լինի, ենթադրաբար դա 60,000 անցնում է, չէ՞, ճիշտ է։ Այդ գնահատման պահը, բան, տեխնիկական խնդիրներ կարող են առաջանալ, եւ մենք ստիպված լինենք շարունակաբար եւ անթադ թղթաբանությամբ զբաղվել, էլի։ Ճիշտն ասած, պարոն Միրզոյան, հակակոռուպցիոն քաղաքականության խորհրդում մենք դա քննարկել ենք, եւ մեր եզրակացությունն էնա, որ ինչքան էլ այդ գինին պետք է չխմի Պաշտոնյա եւ չօգտագործի, պետք է այլ ճանապարհով գնա։ Այդ գինին պետք է տան պետական գույքի կառավարմանը։ Եվ կատակը մի կողմ, բայց գիտեք, հիմա եթե մյուս կողմն էլ պետք է նայենք, որ կարող են հիմա գինու օրինակը բերեցիք, կներեք դեն չլինի, որ կենտրոնանում եմ դրա վրա, կարա գինու, կոնյակի, չգինեմ, ֆոնդեր ստեղծվեն, ինչ կա, որ թող մնա, թող մնա, որը կարող է օգտագործվել այլ արարողակարգային միջոցառումներում պետական ընդունելությունների համար, որովհետև մենք պետական ընդունելությունների ժամանակ գնում ենք գինի ենք, չէ՞, առնում, կամ հա, չէ՞, նորմալ է, նկատի ունեմ, կարան ֆոնդեր ձևավորվեն, թող 200 տարի այդ գինիները կուտակվեն իրանց բաներով, իրանց այսպես պիտակներով։ Գիտեք, իմ կարծիքով սա կարևոր պետության եւ պետականության կարևոր ատրիբուտ է եւ սիմվոլ է։ Հա, եւ սա պետք է կարգավորել, պետք է կարգավորել։ Ես չեմ թաքնում քննարկումների ժամանակ, երբ որ մենք այդ քննարկումներ ունենում ենք, շատ մտքեր, շատ տարօրինակ էին հնչում, բայց երբ որ երկրորդ անգամ էինք վերադառնում, երրորդ անգամ, չորրորդ անգամ, հասկանում ենք, որ այդպես պետք է լինի, որովհետեւ մեր վերցրած հենց մեր ստանդարտը այն, ինչ որ մենք մեր պատմությունը, մեր մոտեցումը դրա մասին է ասում։ Այո, նվիրում է, բայց մենք պետք է հասկանանք, որ մենք չենք դրա շահառուն Հայաստանի Հանրապետությունն է, եւ ուրեմն դա պետք է պատկանի Հայաստանի Հանրապետությանը։ Ես էլ եմ ասում, դեպքեր կան, որ մենք կարող ենք սահմանել, որ դա կարող է օգտագործվել հենց արարողակարգային նպատակներով, որովհետեւ այո, տեսեք, դուք ասում եք, բայց լինում են դեպքեր, երբ հենց արարողակարգային նվերներ են տրվում, որոնք տասնյակ հազարավոր դոլարներ արժեն։ Եվ պատկերացնու՞մ եք այդ վիճակը, շատ անհարմար բան է։ Դե նկատի ունեմ, հիմի կարանք սենց գներով կամ անց իջնենք կամ բարձանանք, բայց պետք է սկզբունք հլնենք, սկզբունքով պետք է առաջնորդվենք։ Չէ, այդ կքննարկենք, էլ այդ կառավար, չնայած էլի այդ բոլոր քննարկումները մենք պետք է անենք բնականաբար բաց որոշումներով, բաց քննարկումներով, եկեք առաջարկություններ կանենք, իհարկե աշխատանքային քննարկումներ կունենանք։ Հիմա մեր խնդիրն էնա օրենքը գնում ազգային ժողով, իհարկե օրենքի նախագծի շուրջ աշխատանքներ իրականացնենք, եւ ինչքան հնարավոր է լավարկենք, մնացած հարցերը արդեն կառավարության որոշմամբ կամ ենթաօրեզդրական այլ ակտերով կկարգավորենք, բայց մեր ընդհանուր դիրքորոշումը, մոտեցումը, տրամադրությունը սա է. Պետական պաշտոնյան նվեր պետքա չստանա, պետական պաշտոնյային նվեր պետքա չտրվի։ Եվ սա իգիտություն մեր բոլոր պաշտոնյաների եւ մեր պաշտոնյաներին նվեր տալու ցանկություն եւ սովորություն ունեցողների։ Այլ հարցեր կան։ Չկան հարցեր, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Պարոն Մինասյան, իսկ ես բարեվարկության կարգերը խախտելու համար պատասխանատվության միջոցներ մենք սահմանում ենք մեր օրենսդրություններով։
Li ենթարկվեց դրական ակտերով սահմանվելու են որոշակի սանկցիաներ, որոնք որ եթե պետական պաշտոնյան կամ չգիտակցել կամ նույնիսկ բարեկարգության կազմակերպիչների հետ քննարկելուց հետո սխալ որոշում է կայացել, կարողանանք պատժիչ մեխանիզմներ։ Չէ, բացի ես էլ եմ ասում, մենք եկեք հետևյալը արձանագրենք, որ խոսքը բոլորովին նոր մի հավանկարքի մասին է։ Մեր առաջին միտումը պետք առնի, որ բոլորս բոլորիս օգնենք, որպեսզի հասկանանք դա ինչ է եւ ինչպես է աշխատում։ Հետագայում, ոչ թե հետագայում, այդ սանկցիոն մասը իհարկե շատ կարևոր է, բայց նաեւ մեր առաջին մոտեցումը, տրամադրվածությունը պետք է լինեն, որ մենք պետք է օգնենք իրար, որպեսզի այս կարգը, այս կանոնը բոլորի համար դառնա շատ առօրեական եւ հանրության համար էլ նույնպես, որովհետեւ պետք է խոստովանենք նաև, որ տենց մեր մոտ այդպիսի բաներ կան, այդպիսի երևույթներ կան, որ մարդ, որ պաշտոնյա տենում, առաջին ռեակցիան նա, բայց ինչ պետք է նվիրենք, այս ռեակցիան պետք է բոլորիս մեջից դուրս բերենք։ Հարգելի գործընկերներ, մեր նիստի օրակարգը սպառված է, նիստը ավարտված, շնորհակալություն։